Պայթյուն եղավ, բոլորը մարդիկ վնասվեցին, սաղայրված բան, սաղ փախնում էին, հետո։ Իսկ ինչից եղավ պայթյունը դեր։ Այդ փուչիկի գազից։ Այդքան է չէ, բայց այդ կրակը գալսեր մոտիկ էլի բուղ էր տալի բեսան։ Իսկ այդ պահին դեմին ինչ աշտեղ ունենա։ Ոչ իման երկում էին իրանց համար, հետո կանգնացրեցին, հետո որ եկան տարան մարդկանց, հետո էլի շարունակեցին։ Համբերք է, երկում էին էլի։ Thank you.